Եթերում զինուժն է, մենք ամփոփում ենք շաբաթը, բարի երեկո։ Առաջարկվող բանակային թեմաների մասին նախամարոտ։ Զինուժի օբյեկտիվում ապագա սպաներն են ռազմական բժիշկների հաջորդ հերթափոխի պատրաստությունն ու նվիրումը կյանքեր փրկելու գործին ու հատկապես զինծառայությանը։ Հայկական զինուժի ձևավորման հենց սկզբից կարևոր եւ անփոխարինելի դերակատարում են ունեցել Սպիտակ բանակի մարտիկները։ Ռազմական բժիշկները իրենց մասնագիտական պարտքն իրականացրել են ինչպես խաղաղ պայմաններում, այնպես էլ ամենաբարդ ու պատերազմական իրավիճակներում, հաճախ չխնայելով սեփական կյանքը։ Նրանք իրենց առաջին մասնագիտական հմտություններն ու անհրաժեշտ գիտելիքները ստանում են Երևանի պետական բժշկական համալսարանի ռազմաբժշկական ֆակուլտետում։ Հենց այս դարբնոցն է, որ արդեն 28 տարի շարունակ դաստիարակում եւ կոփում է իրենց երթմանն ու առաքելությանը հավատարիմ ռազմաբժիշկների։ Արթուր Գրիգորյանը սովորում է Երևանի պետական բժշկական համալսարանի ինտերնատուրայում պաշտպանության նախարարության պատվերով բուժական գծով պայմանագրով։ 6 տարի ընդհանուր բժշկական ուսում ստանալուց հետո Արթուրը եւ իր համակուրսեցիներն ընդունվել են ինտերնատուրա եւ այստեղ 1 տարի սովորելուց հետո կմեկնեն զինվորական ծառայության որպես բժիշկ զորամասային օղակում 5 տարի ժամկետով։ Ինձ սկզբանե հետաքրքրվել է մեծ ծրագրով, հավանել եմ և մանկական տարիներից էլ որ ծանոթ եմ եղել ընդհանրապես զինվորական կյանքին, զինծառայողների կյանքին, ինքս էլ զինծառայողի ընտանիքից եմ, ունեցել հետաքրքրություն ամեջս առաջացել, ընդունվել այդ ծառայությունը, հետագայում իմ ծառայությունը շարունակել որպես ռազմական բժիշկ։ Արթուրի ծնողները 25 տարի ծառայում են հայկական բանակում, 23-ամյա երիտասարդն էլ որոշել է համատեղել ծնողների մասնագիտությունը և բժշկությունը։ Հուսով եմ, որ կշարունակեմ, կստացվի, կշարունակեմ իմ գործը զինված ուժերում, իսկ որպես բժիշկ կարողանամ իմ ծառայությունը մատուցել մեր երկրին։ Նորայր Հովանիսյանը նույնպես ծնվել եւ մեծացել է զինծառայողի ընտանիքում եւ մանկուց սիրել է թե ռազմական գործը եւ թե բժշկությունը։ Ուստի առանց վարանելու որոշումը կանգ առել Երևանի պետական բժշկական համալսարանի ռազմաբժշկական ֆակուլտետի վրա։ Նորայրն այստեղ արդեն երկրորդ տարին է սովորում եւ խոստովանում՝ երազանքի իրականացման ճանապարհը միշտ չէ, որ հարթ է։ Դժվարություններ կան երկու կողմից, համ ուսումնական, համ այն կողմից, որ ռազմական ենք, ավելի ծանրաբեռված ենք, սովորում ենք նաև ռազմական գիտությունը, ծանոթանում ենք մարտավարությանը, ռազմական իրադրություններում առաջին բուժօգնության ցուցաբերմանը, նաև մարտի դաշտում մեր անելիքներին ենք ծանոթանում, որպեսզի կարողանանք ճիշտ դրսևորենք մեզ մարտի ժամանակ եւ պիտանի լինենք հայրենիքին։ Ռազմաբժշկական ֆակուլտետում առանձին գործում է համազորային պատրաստության ցիկլը, որի շրջանակում դասավանդվում են համազորային պատրաստության շարային կրակային, համազորային կանոնադրություն, տեղագրություն եւ մարտավարություն առարկաները, իսկ ավելի բարձր կուրսերում նաեւ մարտավարամասնագիտական պատրաստություն առարկան։ Քարտեզագրություն ենք ուսումնասիրում եւ փորձում ենք մեր բժիշկ մասնագետներին վարժեցնել եւ հմտացնել հետագայում ընդանուր ստորաբաժանման կամ զորամասի խնդրի մեջ բուժ ծառայության առջև դրված խնդիրները կարդալու, հասկանալու, ինչպես նաև սեփական մարտական գրաֆիկական փաստաթղթեր ստեղծելու հմտություններին։ Հիմա մենք սովորում ենք ինչպես խաղաղ պայմաններում պետք է անցկացնել բուժկետի աշխատանքը, եւ նաեւ այս առարկայի ընթացքում սովորում ենք թե ինչպես նաեւ պատերազմական պայմաններում կարող ենք օգտագործել մեր այդ ձեռք բերած գիտելիքները։ Համալսարանի ռազմաբժշկական ֆակուլտետն արդեն 28-ամյա կենսագրություն ունի։ Այս տարիների ընթացքում ֆակուլտետը պատրաստել ու կոփել է իսկական ռազմական բժիշկների, որոնք ամենաբարդ իրավիճակներում եւ պատերազմական պայմաններում կատարել են իրենց մասնագիտական պարտքն ու փրկել հազարավոր զինվորների կյանքեր, շատ հաճախ չխնայելով սեփականը։ Մեր շարքերից դուրս եկած մասնագետները, սկսած սանիտար հրահանգիչներից, վերջացրած բուժծառայության սպայակազմը, բոլորը պատվով կատարել են իրենց առջև դրված խնդիրը, մարտական առաջադրանքները փայլուն են կատարել եւ մարտի դաշտում իրենց դրսեւորել են ոչ միայն ռազմական բժիշկներ կամ բուժծառայության մասնագետներ, սանիտարներ եւ բուժակներ, այլ նաեւ հարկ եղած դեպքում կարողացել են իսկական զինվորական իրենց դրսևորել եւ հարկ եղած դեպքում նույնիսկ շատերը կարողացել են իրենց վրա վերցնել նաեւ որոշ հրամանատարական աշխատանքներ։ Փոխգնդապետ Թումասյանը նշում է, վերջին ռազմական գործողություններից հետո տղաները ջանում են էլ ավելի հմտանալ իրենց մասնագիտության մեջ եւ ավելի շատ գիտելիք ձեռք բերել ցանկացած պահի այն մարտի դաշտում կիրառելու նպատակով։ Օր-օրի մեր կուրսանտների մոտ կարելի ասել նվիրվածությունը դեպի հայրենիքը, դեպի մեր զինված ուժերը, դեպի իրենց առջև դրված խնդիրը կատարելուն միշտ եղել է,
որը առանձնապես ավելի ցայտուն կերպով է արտահայտվել, հատկապես 44-օրյա պատերազմից հետո։ Ես գտնում եմ, որ ցանկացած տղամարդ պետք է ծառայի, և համատեղելով զինծառայությունը և բժշկի գործը, որոշեցի ընդունել ռազմաբժշկական ֆակուլտետ։ Կուրսանտ Ռոբերտ Օհանյանը ռազմաբժշկական ֆակուլտետի երկրորդ կուրսում է սովորում։ Ասում է, մեծ հպարտությամբ է ուսանում այս բուհում և ջանք ու եռան չի խնայում իր մասնակցության մեջ լավագույնը լինելու համար։ Թե Հիպոկրատի երդումը և բժշկի գործը դու պատասխանություն ես վերցնում մարդկանց կյանքերի համար, իսկ սպայի երդումը երդում ես տալիս հանուն քո հայրենիքի։ Երկուսն էլ կարևորագույն են և ինձ հոգեհարազատ։ Ընտրել եմ ճիշտ ֆակուլտետ, որովհետև ռազմաբժիշկները իրենց գործով, իրենց ծառայությամբ և երկրի նվիրվածությամբ շատ լավ ցույց տվեցին, թե ինչ մեծ նշանակություն ունի բուժ ծառայությունը երկրի զարգացման համար։ Նրանց գործը ուղղակի անգնահատելի է։ Ռազմաբժշկական ֆակուլտետի դասախոսները պարբերաբար նաև արտերկրում են վերապատրաստվում, մասնակցում տարբեր միջազգային ծրագրերի, վերադառնում նոր գործնական գաղափարներով։ Զարուհի Ռշտունի, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։